Ազատասեր հայուհու ինքնատիպ կերպար, հայրենասեր անհատականություն։ Գեղանկարիչ Էլֆրիդա Մելիքյան, Հայաստանի նկարիչների միության պատվավոր անդամ, ում վրձնի հարվածներից ու բացառիկ գունազգացողությունից ծնունդ են առնում հայկական բնաշխարհի յուրատիպ պատկերներ, կամրջվում արևելյան և արևմտյան Հայաստանի հիշողությունները։ Էլֆրիդա Մելիքյանը, չնայած հիմնավոր բիոքիմիական կրթությանը, կոչված է հայ արվեստը, երաժշտությունն ու նկարչությունը ներկայացնելու աշխարհին։ Անդամակցելով Վան Վասպուրական հայրենակցական միությանը, նկարչուհին մշտապես զբաղվել է հայրենանվեր բարեգործական աշխատանքներով։ Ուխտագնացությունը դեպի Արևմտյան Հայաստան նոր էջ էր տաղանդավոր նկարչուհի Էլֆոյի կենսագրության մեջ։ Բացահայտելով նախնյաց հայրենիքը, Էրգիրը, Վասպուրականը, Էլֆրիդա Մելիքյանը վրձնով վերակերտեց նախնյաց ստեղծած երկրի և պետականության դեռ պահպանված մասունքները։ Իսկ նրա կտավներով ու բանաստեղծություններով, կտավներին հանձնված պատկերների տեղանքի մասին պատմող լիարժեք տեղեկատվությամբ հագեցած «Վասպուրական աշխարհ դրախտային երկրից» եռալեզու պատկերագիրքը դարձավ բացառիկ հուշամատյան հայրենիքի կարոտով ապրող ամեն հայի համար։ Էլֆրիդա Մելիքյան, ազատության և հայրենասիրության հետքերով։ Հայրենասիրության և արվեստասիրության ինքնատիպ խորհրդանիշ անվանակարգում «Կոչումը կին ոսկեկոտ 2025» մրցանակ է շնորհվում գեղանկարչուհի Էլֆրիդա Մելիքյանին։